Ես Ծիծեռնակաբերդ գյուղի բնակիչ Մանվել Պետրոսյանն եմ։ Ուրախ եմ, պարոն Պետրոսյան։ Ես էլ եմ ուրախ։ Մենք մի ոռոգ 3000 հեկտար ջուր, բան, հող ունենք, բայց մենք գրամ ոռոգման ջուր չունենք։ Այդ հարցը ինչ է կլուծենք, բան։ Այդ հարցը կլուծենք հետևյալ կերպ։ Կապսի ջրամբարի ավազանում, հա։ Չէ, էստեղ մեր տարածքում։ Մեր տարածքում Ծիծեռնակով գյուղը 7 տարի վարչապետ է կերել։ Նա Ծիծեռնակով մտնեք, տեսնեք։ Չէ, մեղեդի Երկրորդ գյուղն է։ Դա առաջի կին աշխատանքային հերոսներ Արա, են, մենք Մարիամ Մարտիրոսյան։ Հիմա ես ձեզ հետևյալը ասեմ, որ մենք հիմա արձանագրում ենք, այն օր ազգային ժողովում ասել եմ։ Չգիտեմ, ոնց որ մեր նախորդող շրջանի ամենախոշոր նպատակը բանն էր, խաղաղությունն էր։ Այս առաջիկա շրջանի Շատ ուրախ ենք։ Առաջիկա շրջանի, չնայած կարող է թվա թե իրար հետ համեմատելի չեն, ամենամեծ խնդիրը լինելու է ջրի հետ կապված խնդիրները, ոռոգման եւ խմելու ջրի հետ կապված խնդիրները, եւ պետքա լուծենք, որովհետեւ առանց ջրի չի լինի։ Մեր հողը Մեր հողը շատ Առանց- բերկատ է։ Իսկ լավն է հողը։ 78-ին տալու ժամանակ 1947 թվին առաջի կին աշխատանքային հերոսը մեր Մարիամ գյուղից Մարտիրոսյանն է։ Մարիամ Մարտիրոսյանը։ Գարնանացանի ծրագիր ունենք, 50% փոխհատուցում է տալիս ենք։ Մենք հաշվում ենք, երկնքից անձրև եկավ, եկավ, չէ։ Ջուր, մեկ մի Պարոն գրամ նախարար։ ջուր չկա, բա։ Ոռոգման ջրի հարցը մեզ համար բացարձակ առաջնահերթություն է, բացարձակ։ Բայց մենք մի պայման ունենք, ժողովուրդ ջան։ Այն ջուրը, որ այն հին ձևերով օգտագործում ենք, պետք է ջրի օգտագործման ձևերը մի քիչ Չունենք Вообще չենք էլ Չէ, չէ, ունեցել։ որ դնենք, ինչ։ Չենք էլ ունեցել։ Դες մենք չենք ունեցել սորենք, Ոռոգման ջուր չենք ունեցել։ Խորհրդային միության վախտեր։ Չէ, Չի, չի եղել։ չի եղել, ես անցյալ տարի Բայց գիտեք, հասնել են 17 թվին լուծել։ Խմելու ջուրը կարգավորել ենք, բայց անցյալ ոռոգման տարի չենք հասել։ Սարիբեկյան ընտրված նոր խմելու ջուրը մի քիչ կարգավորվել է, խմում են։ Խմել ջուրը լավ է։ Մալադեց, Փաստորեն, Մեր Հարգելիս, տեսեք, ասում եմ, որ հաջորդ շրջանի թիվ 1 առաջնահերթությունների մեջ լինելու է ջրի խնդիրը։ Սովետի ժամանակին էր, երբ ոռոգման ցածր ամբարներ կառուցեցին, ուրեմն Սմաստարվա հողն ու Զարաժվա հողը մեզի սահմանակից։ Ջուրը գալում հասնում էր այնտեղ ոռոգման Անձրև է չի գալում դեռ։ 7 կիլոմետր անցայացի դուռը ոչ մի հատ քար չկա։ Ոչ մի հատ Հասկանալի։ չկա դեռ, առաջ ուզում են աերոպորտ սարքել։ Բայց ես ձիթանքովում չեմ եղել։ Ինչի՞ բա։ Ես դերի գազ կեղա չեն էտում։ Չէ, Դեր գազ կեղա։ Քանի բնակիչ ունի, ինչքան է հեռու։ Երրորդ գյուղն է։ 2000։ Երկրորդ գյուղն է, սա գտնվում է Երրորդ այդտեղ։ գյուղն է։ Առաջինը, որ մտնում ենք, այդ գյուղն է։ Չէ, Որտեղից։ կողմի վրա է։ Էն կողմի, Թալնի կողմի, Թալնի Թալնի եղել է։ կողմի, սահմանամերձ են, դե ճանապարհ են։ Այնտեղ ճանապարհը չենք սարքել։ Եկել եք, դու մենք երբ ենք գնում շնորհակալ։ Երբ է սարքվել ճանապարհը, ասեք։ Անցյալ տարի։ Էդ էլ անցա, հաստատ անցյալ տարի է։ Հա։ Էլ ոնց որ ուր գրում եմ ինձ խաբում են, ասում են հիմա ենք սարքել, 4 հետո կիլոմետր, պարզում են, որ դա մի 20 տարի առաջ սարքվել է, Զարինջա 4 կիլոմետր 200 մետր։ 4 կիլոմետր։ Բա խիչ եք բացում արել, մի հատ էլ ինձ հրավիրեք, որ այս Չի մարդիկ եղել, ավարտը մինչև վերջ չի եղել։ Ավարտը չի եղել հիմա մինչև բացումը վերջ։ կանեք, նորմալ Շատ գծանշումը, նշանները կդնեք, բացումը կանեք, ինձ եք կհրավիրեք։ Ընդ մի շարք գործ ունենք արած։ Չէ, ձեր գյուղի ճամփեն, չի։ Մեր գյուղի ճամփեն է, մեր արդեն կալցո ենք սարքել, էլի։ Հիմի ձեր գյուղի ճամփեն, հա, դա թե չէ։ Արդեն Երևան ավելի մոտիկացել։ Հենց համայնքի ղեկավար։ Ահա, հիմա բացում կկազմակերպեք, կգանք, էդ էլ առիթ Որտեւ կլինի։ սկզբից մեր Թալնի շրջան էր, 40-ին 50 մետրին տեղափոխվել։ Այդ հարցը պետք է անպայման ուզի, պարոն Փաշինյան։ Որի։ Միանշանակ։ Բայց մեր դաշտերն որ տենակ, չէ, Հարգելի երկաթու Միանշանակ, բայց դա ժամանակ է տանելու, հասկանում Համար ժամանակ 3-2 տարի, 3 տարի հետո փաստե։ Այո, այո։ Ես ձեզ դիմել եմ, պարոն Շատ լավ, հետո